Համագումարի հարգելի մասնակիցներ, հաշվի հանձնաժողովը դրամադրել է քվեարկության արդյունքները։ Քվեարկությանը մասնակցել է 385 պատվիրակ և վարչության անդամների ընտրության արդյունքները հետևյալն են։ 385 քվեաթերթիկից 3-ը անվավեր, 1 ձեռնպահ և 381 կողմ։ Շնորհավորում եմ նորընտիր վարչությանը։ Վերահսկիչ հանձնաժողովի ընտրությանը նույնպես մասնակցել է 385 պատվիրակ, որից ձեռնպահ է քվեարկել 3-ը, 5 անվավեր քվեաթերթիկ և 377 կողմ ձայն։ Շնորհավորում եմ վերահսկիչ հանձնաժողովին։ Կուսակցության նախագահի քվեարկության արդյունքները հետևյալն են։ 385 քվեարկող է եղել, 2 անբավեր քվեաթերթիկ, դեմ չկա, 383 կողմ ձայնով ընտրվել է պարոն Հայկ Մարությանը։ Շնորհավորում եմ և կուսակցության նորընտիր նախագահին հրավիրում եմ եզրափակիչ ելույթի համար։ Նախ շատ շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալ եմ, որ ձեզ կտրել եք ձեր առօրյա գործերից, ընտանիքներից, եկել եք մասնակցելու Հայաստանի ապագայի կերտմանը, Հայաստանի խնդիրների լուծմանը, այս ճգնաժամից դուրս գալու լուծմանը։ Պատրաստակամ եք, ելույթիս ամենասկզբում ասեցի, հավատում եք ամենակարևորը, այո, մենք հավատում ենք բոլորս, որ հնարավոր է այս վիճակից դուրս գալ, սա վերջը չի, լինում են դժվար պահեր, բոլորիս մոտ, անձնական, բոլոր պետությունների մոտ, և այստեղ է պարզվում այդ պետությունը, կարող է դուրս գալ այս իրավիճակից, թե ոչ, այդ ժողովուրդն է ապացուցում, արդյոք այդ պետությունը ընդհանրապես իրավունք ունի այլ պետությունների շարքում կանգնել, թե ոչ։ Իսկ ես համոզված եմ, որ այո, մենք այդ իրավունքը ունենք, մենք վաստակել ենք այդ իրավունքը, մեր պապերն են վաստակել այդ իրավունքը մեզ համար, և մենք պետք է դա փոխանցենք մեր ապագա սերունդներին, դա մեր պարտավորվածությունն է, մենք պարտական ենք դա փոխանցել իրենց, մենք չենք կարող ոչ մի բան չանել, ուղղակի նստել և տեսնել ինչ է կատարվում, ինչպես է քանդվում մեր պետությունը, անհնար է, մենք դա չենք անելու, մեր քաղաքական ուժը դա չի անելու, մենք թույլ չենք տալու դա, մենք արտնաստելու ենք մեր ժողովրդին այս թմբիրից, մենք առաջնորդելու ենք մեր ժողովուրդը, մենք փոխելու ենք, մենք բեկելու ենք, բեկում ենք մտցնելու ես ամեն ինչի մեջ, բայց դա հեշտ չի լինելու, դուք գիտեք, դժվար, երկար ճանապարհ է մեզ սպասում, բայց մենք պատրաստ ենք, սա ամենակարևորն է, դուք պատրաստ եք, մենք բոլորս պատրաստ ենք, մեր ժողովուրդները պատրաստ, ուղղակի պետք է այդ ազդանշանը ստանա և շարժվենք առաջ, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեք հայ ժողովուրդը։